Նիկոլը իր բերանից մի բան բաց տվեց, որը էլի ես տեսա, որ հանրության ուշադրության կենտրոնում չի մնացել։ Այդ խոսքը վերաբերում էր այդ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, հա։ Հա։ Ուրեմն երբ որ նա ասեց, որ այդ միջանցքը կլինի օրինակ դա Մեղրիի երկաթուղին, հա, հետո լինելու է ուրեմն բան խողովակաշար, հետո լինելու է էլեկտրահաղորդման գիծ, դու պատկերացնում ես, չէ՞, դա բավականին լայնության հարց է տանում այդ Զանգեզուրի միջանցքին, դա այսինքն այդքան տարածքը Հայաստանի ինքնիշխանության տակից հանվում է։ Եվ սրա շուրջ օրինակ քննարկում չկա, սրա շուրջ քննադատություն չկա։ Ուրիշ բան ասեմ, ենթադրենք Ղազախստանից ցորեն եկավ Հայաստան։ Չէ, Զանգեզուրի միջանցքով չի եկել այդ ցորենը։ Այդ ցորենը եկել է ուրիշ ճանապարհով, այսինքն դա ցույց է տալիս, որ Հայաստանը մեկուսացված չի, չգիտեմ, ասում են Կենտրոնական Ասիայի համար սա ճանապարհ է, Կենտրոնական Ասիայի համար ճանապարհ կա։ Դրա համար ամենևին պետք չի Զանգեզուրի միջանցք։ Բայց մենք այսօր ուրեմն խոսում ենք զուտ Զանգեզուրի միջանցքի մասին, որպես Հայաստանի ապաշրջափակումից դուրս գալու բան, էլ ինչ որ նոնսենս։